Հաճախ իրական կյանքում մենք հանդիպում ենք այնպիսի մի իրավիճակների, երբ անիրականն ու իրականը շատ նման են իրար։ Ձեզ ենք ներկայացնում այնպիսի հզոր մարդկանց, ովքեր լինելով հաշմանդամ կարողանում են անել անհնարինը։ Նրանք հայտնի սպորտսմեններ են, սակայն հաշմանդամ։ Մինչ վիդեոն դիտելը խնդրում եմ անպայման հավանիր տեսանյութը, բաժանորդագրվի իմ ալիքին, որպեսզի բաց չթողնես հետագա ավելի ու ավելի հետաքրքիր վիդեոները։ Կանիա Սեյսեր. Այս աղջիկը ծնված օրվանից չուներ ոտքեր։ Նա ծնվել է 1992 թվականի սեպտեմբերի 13-ին։ 15-ամյա Քանիա Սեյսերը դեռահաս տարիքում երազում էր մոդել դառնալ։ Նա իր թեկնածությունն առաջարկել է այնպիսի հայտնի ապրանքանիշների, սպորտային ապրանքների գովազդի համար, ինչպիսիք են Nike-ը, Rip Curl-ը, Wilson-ը։ Բայց ոչ մի ապրանքանիշ չի արձագանքել նրա առաջարկին։ Համբերություն ձեռք բերելով երիտասարդ աղջիկը շարունակեց մասնակցել տարբեր քաստինգների և վերջապես նրա բախտը բերեց։ Ներքնազգեստի արտադրողներից մեկը աղջկան հրավիրեց, որպեսզի փորձի գովազդել իր արտադրանքը։ Այսպիսով երիտասարդ մոդելը սկսեց աշխատել և հետագայում պայմանագիր կնքեց ֆիրմայի հետ։ Ծնողները առանց ոտքերի նորածին աղջկան թողեցին Թայլանդում գտնվող բուդդայական վանքի աստիճաններին։ Նիկ Սանտոնաստասո հազվագյուտ գենետիկ հիվանդություն ունեցող 21-ամյա այս տղան, որի պատճառով նա չունի ինչպես ոտքեր, այնպես էլ մեկ ձեռք, ապրում է գրեթե սովորական կյանքով, վարում է մեքենա և սիրում է բոդիբիլդինգով զբաղվել։ Սոցիալական ցանցերում նա խոսում է իր նվաճումների մասին և կիսվում կյանքում կատարվող իրադարձություններով։ Ֆլորիդայում բնակվող Նիկ Սանտոնաստասոն ծնվել է Հանհարտի սինդրոմով, հազվագյուտ գենետիկ խանգարմամբ։ Տղան այնուամենայնիվ հարմարվել է առանց ոտքերի և ձեռքի կյանքին, և յուրաքանչյուր ոք կարող է նախանձել նրա ամրությանը, տոկունությանը և մոտիվացիային։ Ջամարիոն Սթայլզ համացանցում հայտնվեց Ֆլորիդայում դպրոցական թիմերի հանդիպման տեսանյութ, որոնցից մեկի մեջ խաղում է հենց այս տղան։ Ինչպես նշում է The Guardian-ը, 13-ամյա Ջամարիոն Սթայլզը մանկության տարիներին կորցրել է երկու ձեռքերը՝ հազվադեպ հանդիպող բակտերիալ վարակի պատճառով։ Սակայն դա չի խանգարում նրան լավ խաղալ ու ճշգրիտ հարվածել։ Չնայած երկու ձեռքերի անդամահատմանը, տղան լիարժեք կյանք է վարում, դպրոց է գնում, հաճախում է սպորտի և երաժշտության սիրահար է։ Ջամարիոն ասաց, որ գոհ է հասարակության ուշադրությունից։ Բլեյք Լիպեր ամերիկացի պարալիմպիկ վազորդ Բլեյք Լիպերը ԱՄՆ-ի առաջնություններում 400 մետր հեռավորության վրա սահմանեց աշխարհի նոր ռեկորդ։ Դժվար է հավատալ, ինձ հաջողվեց գերազանցել նախորդ համաշխարհային ռեկորդը, ես անհամբեր սպասում եմ ապագային, ասաց Թենեսի նահանգի 27-ամյա բնակիչը, որն այժմ ապրում է Հարավային Կալիֆոռնիայում։ Նախորդ համաշխարհային նվաճումը եղել է Օսկար Պիստորիուսի կողմից Հարավային Կորեայի Դեգու քաղաքում 2011 թվականին։ Ամերիկացի Բլեյք Լիպերը ծնվել է առանց երկու ոտքերի, ինչը չի խանգարում նրան լինել աշխարհի ռեկորդակիր ու հաղթել առողջ մարզիկներին։ Լիպերի և հարավաֆրիկացի Օսկար Պիստորիուսի ճակատագրերը զարմանալիորեն նման են։ Երկուսն էլ ծնվել են բնածին հիվանդությամբ։ Պիստորիուսի երկու ոտքերի ոսկորները թեզարգացած էին և ստիպված էին անդամահատել, իսկ Լիպերինը սկզբում բացակայում են ծնկից ներքև գտնվող հատվածը։ Բայց գլխավորն այն է, որ սարսափելի ախտորոշումը չի վախեցրել երկու տղաների ընտանիքներին։ 9 ամսեկանում Լիպերն առաջին անգամ դրել է պրոթեզներ։ 3 ամիս անց փոքրիկ Բլեյքը սովորեց քայլել և շուտով վազել։ Դպրոցում նա իր հասակակիցների հետ խաղում էր բասկետբոլ և ամերիկյան ֆուտբոլ։
Հայրս միշտ ասում է, որ իմ վիճակը ծույլ լինելու արդարացում չէ, հիշում է Լիփերը։ Ինձ հետ վարվել են այնպես, ինչպես իմ առողջ եղբոր հետ։ Եթե ուզում եմ ինչ-որ բանի հասնել, պետք է քրտնաջան աշխատեմ դրա համար, և ոչ ոք պարտավոր չէ խղճալ ինձ և տրվել ինձ։ Դեյզի Մեյ Դիմետրի Բրիտանուհի Դեյզի Մեյ Դիմետրին վաղ մանկությունից ցանկանում էր մոդել դառնալ և չհուսահատվեց իր երազանքներից, չնայած բնածին պաթոլոգիային։ 8 տարեկան հասակում նա հաջողությամբ համագործակցել է River Island ապրանքանիշի և Zibed Management մոդելավորման գործակալության հետ, չնայած 1,5 տարեկան հասակում երկու ոտքերն էլ անդամահատվել են։ Բայց Դեյզիին այդ փաստը շատ չի զայրացնում, նա նկարում է զվարթ լուսանկարիչների, մարմնամարզություն անում, գնում է մարզասրահ և ապրում է իր հաճույքի համար։ Նրան տրվեցին պրոթեզներ, որոնց վրա նա այժմ նվաճում է աշխարհը։ Ամիր Հուսեյն Ամիր Հուսեյնն 8 տարեկան էր, երբ կորցրեց երկու ձեռքերը Հնդկաստանի կողմից կառավարվող Քաշմիրում, իր ընտանիքի սղոցի գործարանում տեղի ունեցած պատահարի արդյունքում։ Հիմա, 26 տարեկան հասակում, նա տիրապետում է կրիկետին, Մամու և Քաշմիր պարապրիկետային թիմի ավագն է։ Ողբերգությունից առաջ ես կրիկետի հանդեպ սեր չունեի, միայն դրանից հետո սկսվեց իմ սերը մարզաձևի նկատմամբ։ Ես գնում էի մեր հարևանի տուն խաղեր դիտելու, քանի որ տանը հեռուստացույց չունեինք, ասում է նա։ Դանդաղորեն նա սովորեց կերակրել իրեն՝ օգտագործելով գդարը, որը բռնում էր ոտքերով։ Շուտով նա կարողացավ իրականացնել բազմաթիվ առօրյա առաջադրանքներ, ինչպիսիք են գրելն ու հագնվելը, օգտագործելով այս ռազմավարությունը։ Նա նույնիսկ վերադարձավ դպրոց և գնաց քոլեջ, որտեղ նրան հրավիրեցին խաղալ պարապրիկետ թիմում և արագորեն սովորեց ոտքով գնդակ խաղալ։ Ադրիանե Հասլետ Դեյվիս Ադրիանե Հասլետ Դեյվիսը ամերիկացի պարուհի է, ով զոհ է դարձել 2013 թվականին Բոստոնի հայտնի մարաթոնի ժամանակ տեղի ունեցած ահաբեկչությանը։ Ստացված վնասվածքների պատճառով Ադրիանան կորցրեց ոտքը, և սկզբում թվում էր, որ այդպիսով կավարտվի նրա պարային կարիերան։ Բայց ժամանակն անցավ և այժմ նա արդեն նորից բեմում է, կրկին պարում է և այս աղջկա կամքի ուժին և ոգուն կարող են միայն նախանձել շատ ու շատ մարդիկ։ Դա հեշտ չէր նրա համար, երբեմն նա պարզապես ընկնում էր ոտքերի հոգնածությունից, բայց հետդարձի ճանապարհ այլևս չկար։ Ադրիանն արդեն իրեն խոստացել էր, որ կրկին պարելու է։ Սամանթա Քինգհորն 2010 թվականի դեկտեմբերին Քինգհորնը ջախջախվեց ձյունից և սառույցից, կոտրելով մեջքը։ Նա շտապ վիրահատվեց և 5 ամիս անցկացրեց հիվանդանոցում։ Ողնաշարի վնասվածքը գոտկատեղից ներքև կաթվածահար էր արել։ Այդ ժամանակից ի վեր նա շարժման համար ստիպված էր անվասայլակ օգտագործել։ Եվ նա գնաց Well Power Inter խաղերին, որտեղ նա կարողացավ փորձել բազում անվաբասկային սպորտաձևեր, ինչը նրան հանգեցրեց անվասայլակների մրցավազքի։ Ես մտածում էի, որ ընդմիշտ անկողնում կլինեմ, այդպիսով զարմանալի էր անվասայլակի նստելը։ Գիտեմ, որ տարօրինակ է թվում, բայց ես այնքան ուրախ էի, հետո պարզել է, որ ես կարող եմ իմ անվասայլակով սպորտով զբաղվել, պարզապես անհավատալի էր։ Սպորտը հսկայական կերպով օգնեց ինձ այն իսկապես ընդունել, ասում է նա։